Վիճակագրական ծառայության 3 հրապարակած Հայաստանի Հանրապետության մարզերը եւ Երևան քաղաքի թվերով հերթական զեկույցում բերվել են Հայաստանի Հանրապետության մարզերի բնակչության թվերը։ Հայկական ժամանակ օրաթերթը գրում է, որ ըստ այդմ մարզերում բնակչությունը 1 տարվա ընթացքում նվազել է 3-ից 17%-ով։ Այսպես, Արագածոտնի մարզի բնակչությունը այս 1 տարվա ընթացքում նվազել է 10,000-ով, Արարատինը 20,000-ով։ Գեղարքունիքինը 7.5 տասնորդական հազարով, Արմավիրինը 20.3 հազարով, Լոռու մարզինը 47.5 հազարով, Կոտայքինը 28 հազարով, Շիրակինը 31 հազարով, Սյունիքինը 11 հազարով, Վայոց ձորինը 4 հազարով, Տավուշինը 6.5 հազարով, Երևանի բնակչությունն այդ ընթացքում նվազել է 61 հազարով։ ԱԹԱ ստուդիոն երիտասարդ Գետաշեն հիմնադրամի հետ միասին նկարել է տեսահոլովակ, երբ արտագաղթում են մարդիկ, թողնելով մեր երկիրն ու մեր եկեղեցիները, մեր մշակույթը, ինչ վիճակում ենք թողնում, ինչու պիտի մենք մոռանանք, բարձի թողի վիճակում թողնենք մեր կոթողները, մեր մշակույթն ու մեր արժեքները։ Յուրաքանչյուր հայի պարտականությունն է մնալ երկրում ու պահել, փայփայել այն, ինչ դարերով մեզ է փոխանցվել, մեր երկրի, մեր ժառանգությունները։ Հարգելի հայեր, այս հոլովակով փորձում ենք ցույց տալ, թե ինչպես է ծնողը աչք կթած սպասում տուն վերադարձող որդուն, թե ինչ վիճակում կհայտնվի Հայաստանն ու հայրենիքը։ Եկեք չգնանք, եկեք միամուր ուժերով կառուցենք ու շենացնենք մեր երկիրը, եկեք տեր կանգնենք մեր արժեքներին։ Կարոն մերը տաշում
Tundarna.